Կռվի ժամանակ էր 91-2-ին։ Այդ տարիներին ստեղծվեց Հայօգնության միությունը ու այդ ժամանակ մասնագիտությամբ ինժեներ Հելմինե Շահումյանը ֆիզիկայի ինստիտուտից հանրապետական հիվանդանոց էր գնում վիրավոր զինվորներին վիրակապելու։ Բուժքրոջ աշխատանքը սակայն կարճ տևեց։ Ես չկարողացա, ասեցի ձեզ համար ինչքան ծանր գործ լինի, ինչ ուզում ա լինի, ես կանեմ, բայց մենակ քան որ գնացի վիրավորների մոտ տեսա, ես հուզվում եմ շատ, չկարողացա, ասի ինչ գործ լինի կանեմ, բայց միայն ես այդ արդուն բան չտեսնեմ։ Վիրակապելուց բացի այլ գործեր էլ շատ կային։ Հիմա հիշում է բոլոր այն նախաձեռնությունները, որ ինքն ու Հոմի անդամ մյուս կանայք արեցին տղամարդկային արժանապատվությամբ։ Կառուցեցին դպրոցներ, մանկապարտեզներ ու հիվանդանոցներ, խնամեցին ծնողազուրկներին, օգնեցին զոհված զինվորների ընտանիքներին։ Կամավորությունը նշանակում է անձնորացություն, նշանակում է այն, ինչ որ դու ունես, քո ավելյալ ժամը տրամադրես եւ ինչ որ ազգոգուց գործ անես առանց որևէ ակնկալիքի եւ որևէ նույթական սպասելիքի։ 25 տարվա մեջ Հայօգնության միությունը միշտ կամավորական աշխատանք է կատարել։ Մենք ասում ենք 600 կամավորներ Հայաստանով, դա մեծ թիվ է։ Հայօգնության միության Հայաստանի վարչության ատենապետն այս ծրագրերը հպարտությամբ է թվարկում, սակայն նրա ու մյուս հոմուհիների համար ամենակարևոր օգնությունը Արցախյան պատերազմից հետո քառորիա պատերազմի ընթացքում իրականացրածն էր։ Մեր հոմուհիները ամբողջ Հայաստանով իրենց ազդեցությունը եւ ներգործությունն ունեցան վիրավոր զինծառայողներին օժանդակելու եւ ինչու՞ չէ նաեւ օգնելու զոհված զինծառայողների ընտանիքներին։ Այսօր հոմը շնորհավորանքներ է ստանում 25 տարվա ընթացքում շուրջ 600 կամավորով կառույցի ամբողջ հանրապետությունում է աշխատել, հյուրերը հերթով են թվարկում բոլոր այն ոլորտները, որտեղ հոմի ձեռքը հասել է, երբեմն իր վրա վերցնելով նաև պետության պարտականությունը։ Երեխաների պաշտպանության ոլորտում բազմաթիվ ծրագրեր, բազմաբնույթ ծրագրեր, որոնք շատ կարևոր են մեզ համար։ Բարեսիրական կառույցներից մեկը նախ հիմնադրվեց Նյու Յորքում 1910 թվականին։ Երիտասարդ քաղաքական գործիչ Խաչատուր Մալումյանի գործը շարունակեցին կանայք։ Հայաստանում հոմը հիմնվեց ամենադժվար ժամանակաշրջանում։ Այդ տարիներին, երբ մենք կանգնած ենք զինվորի կողքին, երբ մենք այցելում էինք զոհված ազատամարտիկների ընտանիքներին, չեք պատկերացնի, թե ժողովուրդը ինչ վիճակ էր ապրում, ինչպես էր ոգևորվում, որովհետև մոռացության էր մատնված սովի եւ գիտեք, ցրտի տարիներ էին, բայց կարողացանք սատար կանգնել, շատ բան փոխվեց։ Մարդիկ կարողացան հասկանալ, որ կարելի է կամավոր սկզբունքներով գործնություն ծավալեն։ Մարդիկ կարողացան հասկանալ, որ կարող են ոչ թե վերցնել, այլ նայել տալ։ Հայաստանի վարչությունը նշում է իր 25-ամյակը, սակայն հոմի տարբեր գրասենյակներ են գործում ավելի քան 2 տասնյակ երկրներում։ Շուրջ 15,000 հայուհիներ ամբողջ աշխարհում ձեռք են մեկնում օգնության կարիք ունեցողներին, դրա դիմաց ոչինչ չակնկալելով։ Աննա Դավթյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։